Հայաստանի կենտրոնական հետախուզական վարչության ղեկավարը, Իսրայելի Մոսադի ղեկավարը, ինչպես նաև Եգիպտոսի հետախուզության ղեկավարը Քաթարի մայրաքաղաքում Դոհայում բանակցություններ են վարում Իսրայելի եւ Համասի միջև հրադադարի ժամկետը երկարացնելու համար։ 4-օրյա հրադադարը 2 օրով երկարաձգելու ավելի վաղ ձեռք բերված համաձայնության ժամկետն այսօր ավարտվում է։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսին այսօր վերջին պահին չեղարկել է իր այցը Անկարա։ Գործակալությունը նշում է, որ Ռայսի Թուրքիայի առաջին պաշտոնական այցի մասին դեռ նոյեմբերի 11-ին էր հայտարարվել Ռեջեփ Թայիփ Էրդողանի կողմից։ Գործակալության փոխանցմամբ Ռայսի անսպասելի որոշմանը նախորդել են նրա եւ Թուրքիայի նախագահի միջև կիրակի օրը կայացած հեռախոսազրույցը։ Ուկրաինայում եղանակային վատ պայմանների պատճառով զոհերի թիվը հասել է 12-ի, հայտնել է երկրի ներքին գործերի նախարարը։ Նախորդին նա հայտնել էր, որ եղանակային վատ պայմանների պատճառով երկրում 10 մարդ է մահացել։ Հիշեցնենք, որ կիրակի օրվանից եղանակը վատացել է Ուկրաինայի որոշ շրջաններում ձյանտեղումներով եւ ուժեղ քամիներով։ Ամենադժվար իրավիճակը ըստ նախարարի ստեղծվել է Օդեսայի մարզում։ Ֆինլանդիան առաջիկա 2 շաբաթվա ընթացքում կփակի Ռուսաստանի հետի ամբողջ սահմանը ճանապարհորդների համար, կասեցնելու համար ապաստան հայցողների հոսքը դեպի Սկանդինավիան երկիր։ Այս որոշումը նշանակում է, որ երկու երկրների միջև կարող են կատարվել միայն բեռնափոխադրումներ։ Անցյալ շաբաթ Ֆինլանդիան իր բոլոր սահմանային անցումները բացառությամբ մեկի փակեց Ռուսաստանից ժամանած ճանապարհորդների համար, բաց թողնելով միայն իր ամենահյուսիսային անցումը, որը գտնվում է Արկտիկայում։